Տիկին Ջուլիետա, որպես մանկավարժ, ինչպես եք գնահատում եկեղեցի, պետություն ներկայիս հարաբերությունները, գիտենք, որ 3 սրբազաններ են կալանավորվել, կան նաև կալանավորված հոգևորականներ Արագածոտնի թեմից, ինչ կասեք, իշխանությունը ինչ է փորձում ապացուցել իր այս քայլերով։ Այսօրվա բոլոր դեպքերը, որոնք տեղի են ունենում Հայաստանում, հայ ազգի, հայ ժողովրդի ամոթն ու խայտարակությունն է։ Շատ վատ եմ գնահատում, այսինքն գնահատելու բանը չկա։ Ունենք ղեկավար, որը թուրքական, թուրքի բոլոր տված, պահանջած գործերը ինքը ի կատար է ածում։ Այսինքն Հայաստանը դառնում է թուրքի վիլայետ, այսպես ասած։ Եվ ոչ մի անգամ դարեր շարունակ Հայաստանը գոյություն ունեցել եւ եկեղեցի միշտ եղել է հայ ազգի մշակույթի լեզվի պաշտպանը, ոչ մի անգամ նման ոտնձգություն եկեղեցու դեմ չի եղել, նույնիսկ թուրքերը չեն կարողացել եկեղեցու դեմ նման բաներ անել։ Այսօր այս տահագ, այս դժվարացքը ոչ միայն եկեղեցականներին է ձերբակալում, այլ ավերում է հայի հավատքը, կրոնը։ Եվ զարմանալին գիտեք որն է, որ առաջինը քրիստոնեություն ընդունած ժողովուրդը, երբ տեսնում ես ահավոր չարիքը եկած հայ ժողովրդի գլխին, դուրս չեն գալիս, չեն ըմբոստանում։ Ես պատկերացնում եմ, որ պետք է հրաբարակը լցված լինի ժողովուրդով, բայց ցավոք սրտի այսօր անտարբերություն ավելի շատ է։ Եվ հետո մենք իմիջիայլոց պետություն չունենք, ինչ պետության մասին է խոսքը։ Մենք ոչ միայն պետություն, այլև ղեկավար է չունենք, ընդամենը թուրքական մի փոքրիկ խմբակ է, որը նստել ու ղեկավարում է Հայաստանն ու հայ ազգին։ Արդյոք իշխանությունը փորձում է հոգևորականների մակարդակով վախեցնել նույնիսկ շարքային քաղաքացիներին, որպեսզի հասկանան, թե ինչ է լինում բոլոր նրանց հետ, ովքեր կհամարձակվեն հակառակ գնալ իշխանություններին, ովքեր կհամարձակվեն դեմ կարծիք հայտնել այս իշխանություններին կամ խոսել նրանց թույլ տված սխալների մասին։ Ժողովրդի մի մասնին է ես եմ, երբեք չեմ վախեցել եւ չեմ էլ վախենա այս ներկայիս իշխանություններից։ Ինչու համար պետք է վախենամ։ Սա վախի մթնոլորտ չէ, պարզապես ավելի շատ ես ադում եմ այս գործողությունը կատարողներին, քան թե վախենում եմ, ինչու համար վախենամ։ Ասել եմ ու ասում եմ, Հայաստանը պետք է լինի առանց Նիկոլ, առանց ներքին թուրքերի։ Ժողովուրդը եթե գիտեք վախկոդի հոգեբանություն հայ ունեցել է եւ ունի նաեւ այժմ։ Դա ապացուցվել է նույնիսկ ընտրությունների ժամանակ։ Երբ ընտրակաշարք էին բաժանում, վերցնում ասում են, եթե չընտրեք, իրանք կգիտենան, կհասկանան, որ չեն կընտրել։ Այսինքն վախկոդը է մնում։ Երկրի համար մտածողը, երկրի համար պայքարողն էլ պայքարող է մնում։ Ինչու պետք է վախենամ ես։ Նիկոլ Փաշինյանի գործողությունները համընկնում են ադրբեջանցիների հոգևոր առաջնորդի հայտարարությունների հետ։ Արդյոք կարող ենք ասել, որ Նիկոլ Փաշինյանը ուղիղ հրամաններ է կատարում Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից, որովհետեւ Ադրբեջանի հոգևոր առաջնորդն է ասել, որ ռևանշիստական քայլեր է դրսևորում հայ առաքելական եկեղեցին։ Իշխանություններն էլ միշտ ասում են, որ եկեղեցին պետք է գնա այն խաղաղության օրակարգով, որը իրենք են թելադրում, որը իրենք են բերել, եւ չպետք է խառնվի քաղաքական գործընթացներին։ Ինչ կասեք իշխանության այս հայտարարությունների վերաբերյալ։ Նրա ամեն մի արարքը թուրքական է, թուրքի սիրաշարելն է։ Չեք տեսնում հային նայում է ադելությամբ, իսկ թուրքի մոտ գլուխ է խոնարհում, ծունկ է չոքում թուրքի առաջ։ Եվ հետո որ խաղաղության մասին է խոսք, ես ուզում եմ դրան մի անգամ հաստատ, ինչ խաղաղություն։ Որ խաղաղությունը, որ տարածքան երեխի գլուխ կերար, Արցախը հանձնեցին, եւ հետո թուրքի հետ խաղաղություն հնարավոր է։ Դա բացառություն է, որ թուրքը հանգարց կարող է խաղաղ ապրել հայերի հետ։ Սա խաղաղություն չէ, սա գաղութացում է, Հայաստանի գաղութացումն է Թուրքիայի կողմից։